Սիրելի ֆուտբոլասերներ, երեկոն մեզ մոտ շարունակվում է եւ հիմա արդեն հերթը Լիոնին ու Մայնցին է թիմերը, ովքեր հնաբնակներ են Աֆելում ու արդեն կփորձեն իրենց ուժերը միմյանց դեմ խաղադաշտում են թիմերը, եկեք արագ վերհիշենք թիմերի հայտարարությունները, սկսենք Լիոնից Արտուր Ղազարյանը պաշտպանում է դարպասը համար 1, Բաբկեն Աբրամյան համար 3, Ռուդի Գեգորյան համար 4, Հայկ Հակոբյան համար 5, Նարեկ Դավթյան համար 7, Լյուդվիգ Ադամյան համար 8, Ռաֆայել Աբրամյան համար 9, Վաղինակ Սեթրակյան համար 10, Տիգրան Սեթրակյան համար 11, Ռոման Ջուլակյան համար 13, ով նաև թիմի ավագն է եւ Արթուր Ասոյան համար 21։ Կա մրցավարի Սուլիչում 1 տարկած է այս անչափ կարևոր հանդիպումը երկու թիմերի համար, ծանոթացնեմ նաև Մայնցի հայտարարությունը Արտակ Համբարձումյանը պաշտպանում է դարպասը համար 1, Էրիկ Ներսիսյան համար 4, Գեգամ Սարգսյան համար 7, Հայկ Մկրտչյան համար 8, Կարապետ Կիրակոսյան համար 9, ով նաև թիմի ավագն է, Դավիթ Պերիխանյան համար 10, Դավիթ Գևորգյան համար 16, Ռաֆայել Կյուրեղյան համար 17, Ալիքս Ընջոյան համար 18 եւ Նշան Մարկոսյան համար 99։ Հիմա ես իսկ կնետեն Լիոնի ֆուտբոլիստները Հակոբյանը կատարեց եզրային նետում, բայց այստեղ արդեն սխալվեց փոխանցում կատարելը, Սու Կիրակոսյանը գնդակ ուղարկում է Մարկոսյանի ուղությամբ, հետ դեպի հետ Գեգամ Սարգսյան, լավ տարավիդեց Սարգսյանը, գնդակը ինչու չհարվածեց, այս դեպքում փորձեց փոխանցում կատարել Սարգսյանը ու գնդակը մի փոքր շեղությամբ ընթացավ այս իրավիճակում, հարված կլինի հիմա Լիոնի դարպասից երկար փոխանցում են տեսնում առաջ, ակտիվ են մեկնարկել թիմերը, նշեմ, որ սա թիմերի 10-րդ տուրի հանդիպումն է, որտեղ իսկապես պատկերը գնալով Winter Cup մրցաշարում էլ ավելի է հետաքրքրանում, ճիշտ է, այսօր երկու թիմերն էլ բնականաբար փորձելու են հասնելու այսօրվա 3 միավորին, շատ լավ իջեցեց այստեղ Կիրակոսյանը գնդակը, բայց այստեղ գրոհ կազմակերպել չստացվեց այս իրավիճակում Մայնցի ֆուտբոլիստերի մոտ հիմա արդեն Մայնցի ֆուտբոլիստը գնդակը պահում է դաշտի սահմաններում ուղարկելով Մարկոսյանին, Կարապետ Կիրակոսյան, տեսնենք այս գրոհի շկրտա Մայնցին Մարկոսյանն է հարվածում ու մի փոքր շեղությամբ է ստացվում Մարկոսյանի կատարած այս հարվածը, բայց ամեն ինչ սկսվեց Հայկ Մկրտչյանից, ով վարպետորեն գնդակ այս իրավիճակում կարողացավ պահել դաշտի սահմաններում, նոր դրանից հետո արդեն ձևավորվեց Մայնցի առաջին վտանգավոր գրոհը այս խաղում Այո Լիոն այս պայն մրցաշարային աղյուսակում գտնվում է 18-րդ հորիզոնականում, առայժմ միավոր չունի վաստակացիր ակտիվում Լիոնը ինչի մասին պետք է հրատապ մտածել հատկապես այս խաղից ի վեր, իհարկե քիչ անց կասեմ իհարկե ինչի մասով եմ ասում այս հանդիպումից սկսած եւ արդեն Մայնցը այս պահին գտնվում է մրցաշարային աղյուսակում բավական հաջող հորիզոնականում, այո Մայնցը շատ լավ է սկսել առաջին տուրերից հետո իր ելույթները ունենալ Winter Cup մրցաշարում ու այս պահին մրցաշարային աղյուսակում գտնվում է 9-րդ հորիզոնականում եւ այսօր հաղթանակի հասնելու դեպքում Մայնցը հավասարվելու է Վերդերին, ով 3 միավոր է առաջում Մայնցից ու գտնվում է 8-րդ հորիզոնականում, հաղթանակի դեպքում այսօր հավասարություն է տիրելու մրցաշարային աղյուսակում այս երկու թիմերի մասով, իհարկե ովքեր
հարևանությամբ են գտնվում ու արդեն պատկերը պայքարը էլ ավելի գնալով հետաքրքրանալու է առաջիկա 7 տուրերի ընթացքում Գեգամ Սարգսյանի դարպասածողը փրկեց, իսկ Մարկոսյանի կատարած հարվածը անկասելի է ստացում 1-0 բացում է Մայնց այս հանդիպման հաշիվը Նշան Մարկոսյան հանդիպման հաշիվը բացված է հաջող Գրո եզրափակում տվեց Մարկոսյանը ու կարողացավ բացել այս հանդիպման հաշիվը, իհարկե Սարգսյանի հարվածը շատ վտանգավոր ստացվեց, Գեգամ Սարգսյանի մասին է խոսքը, հիմա էլ վտանգավորը Կիրակոսյան ու քիչ էր մնում կրկնապատկեր այստեղ Մայնցի ավագը իր թիմի առավելությունը, բայց նրա կատարած հարվածից հետո գնդակը դիպավ դարպասապային այս իրավիճակում ու չհայտվեց ցանցում Գևորգյանն է գնդակով Լավ, փոխանցում առաջ այստեղ հեռացեցին գնդակը, բայց ոչ այնքան հեռու Մայնցի ֆուտբոլիստները, ներողություն Լիոնի ֆուտբոլիստները հիմա տեսնեք ինչ պատահեց Կարծես վնասեց ոտքը Մայնցի ֆուտբոլիստը այս իրավիճակում հասկանանք Ինչ է պատել, ամեն ինչ կարծես այս իրավիճակում կարգին է, այո ու Սնջոյանը կշարունակի հանդիպումը Եվ ստանդարտ տեսնենք ինչպես կիրաստի հիմա Մայնցը հենց Սնջոյանն էլ գնդակի մոտ է կա մրցավարի Սուլիչը Սնջոյան փոխանցում է այստեղ կատարում Սնջոյանը բավական վտանգավոր փոխանցում էր բայց խաղանկերներից ոչ ոք չարձագանք է Սնջոյանի կատարած փոխանցման ու հիմա անմիջապես Լիոնը ներդրում է առաջ կարող են հավասարեցնել հանդիպան հաշիվը փոխանցում էր այստեղ հետևում դեպի Հայկ Հակոբյան իսկ այստեղ Փոխանցումը չանցավ Մայնց այս իրավիճակում իդեալական պաշտպանվեց հիմա սխալ Սեյթրակյանն է հարվածում ու Համբարձումյանը տիրում է այստեղ գնդակին այո բավական ակտիվ մեկնարկ երկու թիմերի կողմից կրկնում եմ ինչը մեզ հուսադրում է իհարկե որ մենք գոլարատ հանդիպում ենք դիտելու այսօր հիմա էլ չհասավ գնդակին Սեյթրակյանը մի փոքր ուժեղ էր կատարված փոխանցումը ու հիմա արդեն Մայնցն է փորձում գրոհի անցնել Մարկոսյան այստեղ Տարավ գնդակի հետ նշան Մարկոսյանը, տեսնենք ինչ որոշում կայացնի փոխանցում էր կատարում, բայց Հակոբյանը հաստրեց նահանջելու կանգնել գնդակի ճանապարհին եւս մեկ երկար փոխանցում ենք տեսնում առաջ, այստեղ էլ Գեգամ Սարգսյանն է առաջին հասնում գնդակին, Ներսիսյան դեպի Կիրակոսյանն էլ դեպի իրենից ավելի առաջ, բայց հեռացված է այստեղ գնդակը Լիոնի ֆուտբոլիստների կողմից ու հարված կլինի Մայնցի դարպասից Այո, եթե այսօր կրկնում եմ իր գլխավոր խնդիրը Մայնցի այս խաղում հասնելու 3 միավորի է ու հավասարվելու Վերդերին մրցաշարային աղյուսակում հիմա Ներսիսյանն է երկար փոխանցում կատարում առաջ իսկ ինչը ասացի Լիոնի պահով իհարկե եթե այսօր հաղթանակ չի տանում Լիոնը ապա առաջին ութնակում իհարկե տեղ զբաղեցնելու հույսերը գնալով էլ ավելի պակասում են գրեթե անհնարի են դառնում իհարկե չասենք 100%-ով որ Լիոնը շանս չի ունենա, բայց իհարկե շատ կհեռվանա առաջին ութնակից, իհարկե առաջին հորիզոնականի մասին դե խոսք գնալ չի կարող, քանի որ արդեն թվաբանորեն նույնիսկ պատկերացնել այդ ամենը հնարավոր չէ։ Առաջատար Յուվենտուսը արդեն 27 միավոր ունի ու նույնիսկ Լիոնի բոլոր հանդիպումները հաղթելու դեպքում այս հանդիպումից բացի իհարկե իվեր դեռ 7 հանդիպում ունի եւ բոլոր հանդիպումներում միայն հաղթանակի հասնելու դեպքում նույնիսկ չի կարող հասնել, նույնիսկ այս հաղթանակն էլ եթե ավելացնենք այդ 7 հաղթանակին միևնույնն է կունենան 8 հանդիպումից հետո եթե 8 հաղթանակ ապա 24 միավոր ու դեռ ետ կմնան առաջատարությունից իհարկե որպես այդպեսին փաստ հիմա վտանգավոր է ու այստեղ կարող են Մկրտչյանը կրկնապատկել չստացվեց Մարկոսյանն էլ արվածեց ու այստեղ հասցրեցին հեռացնել գնդակ հիմա անկյունային հարված արդեն իրականացնի Մայնցը ու տեսնենք այս անկյունայինի խաղարկումը ինչ կտա Մայնցի ֆուտբոլիստներին Տեսնում ենք բարձից փոխանցում դեպի Տուգանայինի մատույցներում Սարգսյանի հարվածը չի ստացվում այս իրավիճակում Սեյթրակյանն է հիմա էլ զարգացնում արագություն ու Գեգամ Սարգսյանը հասցրեց այստեղ նահանջել ու խանգարել Սեյթրակյանին
Առաջ շարժվելիս հիմա գնդակով կրկին Mainz-ի ֆուտբոլիստներն են վտանգավորել, լավ անցում էր, փոխանցում է այստեղ կատարում Սնջոյանը Կարապետ Կիրակոսյանի ուղղությամբ, Կիրակոսյան գեղեցիկ անցում էր, բայց փոխանցման ճանապարհը փակվեց այստեղ Կարապետ Կիրակոսյանի, Մարկոսյան եւս մեկ հարված ու կանգնեցին գնդակի ճանապարհին Լիոնի ֆուտբոլիստները եւ հիմա արդեն ստանդարտ նշանակեց մրցավարը Լիոնի օգտին կար խաղի կանոնների խախտումը արդեն հարձակվող թիմի կողմից այս իրավիճակում Ջուլակյանն է երկար փոխանցում կատարում առաջ Լիոնի ավակը, բայց այստեղ փոխանցման ավելի շուտ արձագանքեց Mainz-ի 7 համարը, շատ լավ նկատեց Կիրակոսյանին այստեղ Սարգսյանը, բայց լավ չընդունեց Կիրակոսյանը գնդակը, հիմա Լիոնն է փորձում գրոյի անցնել Սեյթրակյան ու երկու դեպքում էր փակվեց Սեյթրակյանի կատարած փոխանցումների ճանապարհը Մկրտչյան, հետ փոխանցում Գևորգյանին ու արդեն Սնջոյանի հետ է խաղարկում գնդակը դեպի Ձախ Ներսիսյան, կրկին Սնջոյան Ռիսկի դիմեց այստեղ Սնջոյանը, բայց արդարացրեց իր ռիսկը, իհարկե հաշվի առավ այսպիսի իրավիճակ, որ կարող է պատահել ու շարժվում է առաջ։ Գնդակով լավ փոխանցում Կիրակոսյանի ուղղությամբ ընդունեց գնդակը Կարապետ Կիրակոսյանը ոչ պակաս է լավ էր մտածել Կիրակոսյանը այս իրավիճակում, բայց գնդակը եթե Սարգսյանին էր ուղղված ապա չհասավ, հիմա Սեյթրակյանն է նետվում առաջ լավ գրոյի անցել Լիոնը լավն էր փոխանցում ու այստեղ լավ չընդունեց Լիոնի ֆուտբոլիստը գնդակը Ադամյան հարված ու Համբարձումյանը հեռացնում է գնդակը Մարկոսյանն էլ այստեղ առաջինը հասավ ու տիրեց գնդակին ուներ պահ հիմա Լիոնը հանդիպման հաշիվը իսկապես հավասարեցնելու, բայց բրավո Արտակ Համբարձումյանին գեղեցիկ սեյվ տեսանք դարպասապայի կատարման այս իրավիճակում Սնջոյան մնաց գնդակով Սնջոյանը ուղարկեց գնդակը Մկրտչյանին Լավն էր փոխանցումը Սնջոյանն է հարվածում ու այստեղ փրկում է Լիոնի դարպասապահը վերահաս գոլից իր թիմին հիմա արդեն կարող էր կրկնապատկել Mainz-ի իր առավելությունը, բայց այս իրավիճակում չստացվեց ու հիմա տեսնենք անկյունայինի խաղարկումը ինչ կտա Mainz-ին Գնդակի մոտ է Կարապետ Կիրակոսյանը, կա մրցավարի Սուլիչը Կիրակոսյան, փոխանցումը նույնպես կա դեպի Տուգանային հրապարակի մատույցներ, բայց այստեղ շատ հեռուն գնաց փոխանցում ու հետո էլ եզրային նետման հնարավորություն վաստակեցին Mainz-ի ֆուտբոլիստները, արագորեն իրականացրեցին եզրային նետում, այստեղ արդյոք չէր դիպել գնդակը Mainz-ի ֆուտբոլիստի ձեռքին, ամենայն դեպս չսուլեց մրցավարը, հիմա Լիոնն է անցնում գրոհի, բայց Պերիխանյան այստեղ ռիսկի է դիմում ու հետո հասցրեց նոր միայն ազատվել գնդակից, եթե կորցներ գնդակ այս իրավիճակում Պերիխանյանը, ապա բավական վտանգավոր հակագրոհի կանցնել է արդեն Լիոնը։ Պերիխանյան Մարկոսյանին է ուղարկում գնդակը կա փոխանցում Սնջոյանին, Պերիխանյան գեղեցիկ խաղարկում էր Կիրակոսյան վտանգավոր է հարված հարեդարձու եւս մեկ անկյունային Լիոնի դարպասի ուղղությամբ բավական ակտիվ է Mainz այս րոպեներին խաղադաշտում, հիմա եթե ստացվի խփել Եգոր գնդակը ապա էլ ավելի Mainz-ի տեսանկյունից կհեշտանա իր գործը, կատարված է այստեղ անկյունայինը Պերիխանյան հետ փոխանցում Ներսիսյանի ուղղությամբ ու արդեն դեպի հետ է ուղարկում Ներսիսյանը գնդակը դարպասապահ Համբարձումյանին երկար փոխանցում առաջ, բայց այստեղ չկար ոչ ոք ու եզրից կնետի Լիոնը Ջուլակյանն է գնդակով, տեսնենք ինչ որոշում է կայացնելու, այստեղ ռիսկի է դիմում Ջուլակյանը ու Մարկոսյանը քիչ չէր մնացել արդեն խլել գնդակը մրցակցից դա այդ պայն տեղի չունեցավ, բայց հիմա մնաց գնդակը Mainz-ի ֆուտբոլիստերի մոտ Դավիթ Պերիխանյան մեկ հպումով դեպի առաջ, բայց այստեղ դարձավ գոլի հեղինակ, այո, Պերիխանյանը 2-0 հիմա կրկնապատկում է Mainz-ի իր առավելությունը
2-0 լավ հարված տեսանք այս դեպքում Պերիխանյանից, իհարկե դարպասապանն սխալվեց այս իրավիճակում ու հիմա արդեն կրկնապատկում է Mainz-ի իր առավելությունը, հիմա էլ Արտակ Համբարձումյանը մի փոքր ռիսկի դիմեց, բայց կարողացավ պահել գնդակի մոտ Պերիխանյան, ուղարկում է գնդակը ձախ եզր։ Այդ փոխանցում դեպի Գյուրեղյանը, Նշան Մարկոսյան, լավ խաղարկումներ են իրականացնում իսկապես Mainz-ի ֆուտբոլիստները։ Հիմա էլ փոխանցում դեպի Կարապետ Կիրակոսյանը, գեղեցիկ է Կիրակոսյանի փոխանցումը ու հիմա արդեն Պերիխանյանը կարող էր եզրափակել այս փոխանցումը, բայց չստացվեց այս իրավիճակում։ Արագորեն Լիոնը խաղարկում է գնդակով, բայց այստեղ էլ Ներսիսյանն լավ գործում, շարժվում առաջ կատարում, չեմ կարող ասել հարված թե փոխանցման փորձեր այստեղ ամենայն դեպս Կարապետ Կիրակոսյան թողնում է գնդակը Սնջոյանին։ Սնջոյան փափուկ փոխանցում դեպի Տուգանայինի մատույցները, այստեղ արդեն դարպասապահը չսխալվեց, հետո էլ կար խախտում Մարկոսյանի կողմից, այո։ Ու հարված կլինի Լիոնի դարպասից։ Խաղարկում են գնդակը Լիոնի ֆուտբոլիստները, Ադամյան, լավ փոխանցում դեպի Սեթրակյանը։ Սեթրակյանն էլ ճիշտ պահին գնդակ ուղարկեց Աբրահամյանին, հարված ու բրավո Համբարձումյան, այո, շատ լավ սեյվ իրականացեց այս իրավիճակում Mainz-ի դարպասապահ ու զերծ պահեց դարպասը գոլից, հիմա էլ Mainz-ն է անցնում գրոհի, բայց այս իրավիճակում հեռացված է գնդակը։ Աբրահամյանը հասավ ու պահեց գնդակը դաշտի սահմաններում, բայց Պերիխանյանի ճնշումը կար թիկունքից ու գրագետ վարվեց այստեղ Պերիխանյանը, հարված կլինի Mainz-ի դարպասից։ Պերիխանյան շատ լավ էր նկատել այստեղ Պերիխանյանը Նշան Մարկոսյանին, բայց գնդակը չհասավ մինչև Մարկոսյանը։ Աբրահամյանն է հիմա գնդակով առաջարվում, Բաբկեն Աբրահամյան, կա փոխանցումը ու այստեղ Գյուրեղյանը փակում է գնդակի ճանապարհը դեպի Սնջոյանը փոխանցում, բայց հեռացեցին Լիոնի ֆուտբոլիստները գնդակը, հետո էլ արդեն եզրային նետման հնարավորություն վաստակեցին այս իրավիճակում։ Հենց Աբրահամյանն էլ պատրաստվում է այստեղ ներողություն Ջուլակյանն էր այս իրավիճակում, բայց երկար փոխանցում առաջ տեսանք ու գնդակը բաժին ասավ Mainz-ի դարպասապահին կատարած փոխանցումը էլ ավելի շքեղ ստացվեց Մարկոսյան բարձից փոխանցում դեպի Տուգանայինի մատույցներ, բայց այստեղ Լիոնի դարպասապահը տիրում է գնդակին ու եւս մեկ երկար փոխանցում եք տեսնում առաջ հիմա էլ Սեթրակյանը ընդունեց ու հարվածեց, բայց շեղությամբ ստացվեց Սեթրակյանի կատարած հարվածը եւ հարված կլինի Արտակ Համբարձումյանի պաշտպանած դարպասից։ Կա մրցավարի սուլիչը փոփոխությունները տեղի ունեցան ու արդեն կվերսկսվի հանդիպումը Ներսիսյանն է։ Երկար փոխանցում կատարում առաջ։ Դավիթ Պերիխանյանն ընդունեց գնդակը ճիշտ ժամանակին էլ փոխանցում էր կատարել, բայց մի փոքր ուժեղ ստացվեց այստեղ Պերիխանյանի կատարած փոխանցումը, այո, ամեն ինչ հաշվի առավ ու փոխանցում կատարեց Դավիթ Պերիխանյանը, բայց իհարկե մի փոքր ուժեղ է այն Մկրտչյանի համար։ Ջուլակյան, ռիսկի է դիմում Ջուլակյանը, իհարկե փորձառու պաշտպանի ապրելում Լիոնի ավակը, բայց այսպիսի հաշվի առկայության դեպքում այն էլ Եվ թաց են խոտացած կութիմը պարվում է երկու գնդակի տարբերությամբ նման ռիսկերը բավական մեծ վտանգ են պարունակում իրենց մեջ։ Հակոբյան երկար փոխանցում դեպի Սեթրակյանը, լավ ընդունեց ու պահեց իր մոտ գնդակը Սեթրակյանը, կա փոխանցում դեպի Լյուդվիգ Ադամյանի ուղղությամբ, ընդունեց գնդակը Ադամյանը, կրոս դեպի Տուգանայինի մատույցները ու Գյուրեղյանը հեռացնում է գնդակը, կտեսնենք հիմա անկյունային հարված Mainz-ի դարպասին։ Որն էլ պատրաստվում է իրացնել Լիոնը, խաղարկված է գնդակը Ադամյան փոխանցում էր սա, բայց Սեթրակյանի մոտ հարվածը չստացվեց ու հիմա եւս մեկ անկյունային, այո կլինի։ Լիոնի կատարմամբ կա փոխանցում այստեղ էլ Սարգսյանն է հեռացնում գնդակը Կիրակոսյան ու եզրից արդեն պետք է նետի Mainz-ը։ Գրագետ վարվեց Կարապետ Կիրակոսյանը այստեղ, իհարկե Կիրակոսյանը նույնպես
Շատ անվանի եւ փորձառու ֆուտբոլիստ է Mainz-ի կազմում իհարկե ԱՖ-ում լավ ելույթներ է ունենում, խփում է բավական բարդ իրավիճակներից գնդակներ, այնպես որ Կիրակոսյանի օգտակար գործողության գործակից իհարկե Mainz-ի կազմում բավական բարձր է ու մեծ դեր ու նշանակություն ունի։ Հիմա եզից կնետի Գեգամ Սարգսյանը կամ մրցավարի սուրճը կարելի է խաղարկել, հենց Կիրակոսյանին էլ ուղարկեց գնդակը, մնաց գնդակով Կիրակոսյանը, հետո արդեն կար խաղի կանոնների խախտում, առաջին դրվագում կար խախտում, բայց մնացել էր գնդակը Կիրակոսյանի մոտ, այդ իսկ պատճառով չսուլեց մրցավարը։ Հիմա արդեն կարելի է խաղարկել ստանդարտը, հենց Կիրակոսյանն էլ խաղարկում է գնդակը Սարգսյանի հետ։ Կիրակոսյան այստեղ անց է փոխանցումը դեպի Պերիխանյանը, բայց Պերիխանյանի փոխանցումը այնքան էլ հաջող չէր այս իրավիճակում ու հետ են ուղարկում գնդակը Լիոնի ֆուտբոլիստները Սեթրակյան երկար փոխանցում եք տեսնում առաջ հիմա էլ Գեգամ Սարգսյանը լավ գործեց Գյուրեխյան այստեղ պայքարի մեջ մտավ մրցակցի դեմ, բայց գնդակը բաժին ասավ դարպասապայինով երկար փոխանցում է կատարում առաջ եւ այստեղ նորից ոչինչ ստացվեց Լիոնի մոտ գեղեցիկ է գործում Գյուրեխյանը կարող է հարվածել, բայց հասցնում է դարպասապահը դուրս գալու հեռացնել այստեղ գնդակ իհարկե ռիսկի դիմեց Լիոնի դարպասապահը, եթե Գյուրեխյանը հասցներ դիմչեր գնդակին ու տեղի ուներ խաղի կանոնների խախտում, կարծում եմ այստեղ կարմիր քարտ կարող էր նույնիսկ ստանալ դարպասապահից սահանկման համար, բայց իհարկե հասցրեց մաքուր գործել այստեղ դարպասապահը Լիոնի ու հիմա կրկին գնդակով Mainz-ի ֆուտբոլիստներն Գեգամ Սարգսյան լավ փոխանցում դեպի Կարապետ Կիրակոսյանը ընդունում է Կիրակոսյանը գնդակը կա թիկունքից Ադամյանի ճնշումը, բայց պահեց գնդակը Կիրակոսյանը իր մոտ մնաց գնդակով Կիրակոսյանը առայժմ այո շատ երկար պահեց իր մոտ գնդակը Կիրակոսյանը հետո ազատվեց գնդակից, բայց իհարկե հաշվի առել էր իր դիրքը Պերիխանյան լավ խաղարկում կատարեցին այստեղ Mainz-ի ֆուտբոլիստները Մկրտչյան պետք է գրավել դարպասը շատ դանդաղեց այստեղ Մկրտչյանը հետո կորցրեց արդեն հարված կատարելու հնարավորությունը Հակոբյանն է գնդակով ուղարկում է գնդակը Սեթրակյանին ներդվում է առաջ Լիոնը բայց արդեն դանդաղեց հիմա կա գրոհի տարբերակ Աբրահամյան Սեթրակյան, բայց Գեգամ Սարգսյանը լավ է պաշտպանվում, հիմա էլ Պերիխանյանն է խլում գնդակը ու սկսում Mainz-ի հերթական գրողներից մեկը շարժվելով դեպի կենտրոն ուղարկելով գնդակը Կիրակոսյանին, նորից Պերիխանյան հարված կտեսնենք արդյոք թե ոչ ամենայն դեպս հասցրեց այս իրավիճակում Լիոնը նահանջելու դիրքավորվել պաշտպանությունում, դարպասապահ երկար փոխանցում ենք տեսնում, հաջող իջեցեց գնդակը Ռաֆայել Աբրահամյանը Աբրահամյան թողեց գնդակը Ադամյանին ու տարավ գնդակի հետ Ադամյանը հիմա կա փոխանցում, բայց Mainz-ը լավ է կրկին պաշտպանվում ու հիմա հանգիստ դուրս են գալիս պաշտպանությունից Դավիթ Պերիխանյանն է գնդակով դեպի Սարգսյանը փոխանցում ու արդեն հանգիստ խաղարկումով Mainz-ի ֆուտբոլիստները շարժվում են առաջ Պերիխանյան տեսնենք ինչ որոշում է կայացնելու երկար փոխանցում Կիրակոսյանի ուղղությամբ լավ ընդունեց այստեղ էլ Կիրակոսյանը գնդակը լավ նկատեց Սարգսյանի առաջ խաղացումը մնաց ամենայն դեպս գնդակը Mainz-ի մոտ ու Մկրտչյանի արվածից հետո եզից պետք է նետի Mainz-ը Պերիխանյանն է պատրաստում եզրային նետում իրացնելուն կամ մրցավարի սուրիչը կատարված է եզրային նետումը Մարկոսյան գեղեցիկ գործեց պահեց գնդակը նույնիսկ դաշտի սահմաններում թե ոչ ամենայն դեպս սուլեց մրցավարը այո դուրս էր եկել բայց գրա գետ վարվեց նշան Մարկոսյան իհարկե մարմնով փակեց գնդակ ու հետո հասավ այդ գնդակի հետևից հիմա էլ սխալ փոխանցում ենք տեսնում դարպասապահի կողմից ու գնդակը կրկին Mainz-ի ֆուտբոլիստերի մոտ է Գյուրեխյան հաջող գործեց, երկու դրվագում էլ, բայց երրորդ անգամ արդեն շրջանցելը չստացվեց ու հիմա արդեն Լիոնը ներդվում է առաջ վտանգավոր գրող կարող են ստեղծել Եգորյան հարված է այստեղ Եգորյանը կատարել, բայց շեղ ընթացավ գնդակ ու հարված կլինի Արտակ Համբարձումյանի պաշտպանած դարպասից խաղակեսը մոտենում է ավարտին
ու տեսնենք այս վերջին րոպեները ինչ կտան թիմերին։ Պերիխանյան լավ տարածություն հաղթարեց, Պերիխանյանը շատ լավ էր, փոխանցումը Մկրտչյան 3-0։ Եռապատկում է Մայնցը խաղակեսի վերջնամ ասում իր առավելությունը։ Հիմա էլ Մկրտչյանը գրավեց Լիոնի դարպասում, Մայնցը Գեորգ Գնդակը հեղինակում այս խաղում, իհարկե շատ լավ խաղարկում տեսանք, շատ լավ փոխանցում ու հարված տեսանք ու հիմա 3-0-ն իհարկե առաջին կեսում բավական լուրջ առավելություն է կրկին Մկրտչյանն է գնդակով բարձից այս անգամ դեպի նշան Մարկոսյանը, բայց Մարկոսյանի համար ուժեղ ստացվեց այս փոխանցումը եւ հարված կլինի Լիոնի դարպասից ուժեղ փոխանցում ենք տեսնում առաջ անցավ այստեղ գնդակ ու Սեդրակյանն է շարժվում առաջ դեպի Եգորյան բարձից փոխանցում կա այստեղ ոչ ոքի դիպավ, թե չդիպավ արդյոք գնդակը անկյունային է այո նշանակել մրցավարը ամեն դեպքում եւ տեսնենք այս անկյունայինի խաղարկումը հիմա ինչ կտա Լիոնին կարող են միջև ընդմիջման գնալ թրջել հանդիպան հաշիվը եթե այս ստանդարտը գա օգնության Լիոնի ֆուտբոլիստերին երկար փոխանցում ենք տեսնում այստեղ հարվածի փորձեր բայց չստացվեց ու վերջ առաջի խաղակեսը հենց այսքանով էլ ավարտվում է 3-0 հաղթում է Մայնցը մեզ մոտ կարճատև դադար է որից հետո կշարունակենք այս հետաքրքիր հանդիպումը Սիրելի ֆուտբոլասերներ մենք վերադառնում ենք Մայնցն ընդդեմ Լիոնի հանդիպան երկրորդ կեսը միասին դիտելու առաջի խաղակեսից հետո խոշոր է Մայնցի առավելությունը խաղադաշտում 3 գնդակի առավելություն ունեն նախ Նշան Մարկոսյանը բացեց հանդիպան հաշիվը հետո Կիրակոսյանը կրկնապատկեց Մայնցի առավելությունը իսկ հետո արդեն Մկրտչյանը խփեց Գեորգ Գնդակը այս խաղում 3-0 ինչը շատ վստահ առավելություն է տալիս Մայնցին ու տեսնենք երկրորդ խաղակեսում առաջին հերթին ինչ կփորձի առաջարկել մրցակցին Լիոնը հիմա եւս մեկ երկար փոխանցում Կիրակոսյանի ուղղությամբ բայց ուժեղ էր ու գնդակին չհասավ այստեղ Կիրակոսյանը Լիոնն է հիմա փորձում դուրս գալ պաշտպանությունից այո պետք է Լիոնը ամեն դեպքում շարժվի առաջ ու փորձել թրջել հանդիպան հաշիվը արագորեն պետք է մտածեն հանդիպան հաշիվը կրճատելու մասին որովհետև իսկապես շատ բավական բարդ իրավիճակում են հայտնվել լինենք արդարացի բավական բարդ է ընթացել Լիոնի հանդիպումները մինչ այս պահը ու այս խաղն էլ պարտվում են Մայնցին 3 գնդակի տարբերությամբ Մայնցը բնականաբար չի շտապի խոչընդոտները շատ են առանձյուն է տեղում հիմա խաղադաշտում ինչը էլ ավելի է խանգարում ֆուտբոլիստերին ճիշտ է այս եղանակային պայմանների ժամանակ ֆուտբոլիստները էլ ավելի հաճույք են բնականաբար ստանում ֆուտբոլ խաղալիս եւ հանդիպումները անցկացնելիս բայց իհարկե թաց խոտածածկերի դերակատարումը ամեն դեպքում ֆուտբոլիստների գործողություններում ունենում է իհարկե ֆուտբոլիստերը անկախ հաշվից առաջին հերթին փորձում են առանց վնասվածքների հանդես գալ առանց կոնտակտների հանդիպումը շարունակել բայց դա իհարկե դրանից ոչ ոք ապահովագրված չէ իսկ այս ամենը հաշվի առնում է Մայնցը ու առայժմ 3 գնդակի առավելություն ունենալով ոչ մի այսպիսի ասած ռիսկերի չի դիմում իհարկե մտածելու տեղիք ունի այս րոպեներին այսպես ասեմ Լիոնը Մայնցի մոտ կստացվի չէ իհարկե Մայնցի ֆուտբոլիստները նույնիսկ կարող են չմտածել որևէ արդյունքը ավելի խոշորացնելու մասին ու գնալու որևէ ռիսկի որովհետև կրկնում եմ 3 գնդակի առավելությունը իհարկե նախ հաճելի արդյունք է ու հետո անկախ ամենից 3 գնդակ 2 թե 1 ու 3 միավորի արժեք ունի ճիշտ է խփած եւ բաստողած գնդակների իրենց դերակատարումը եթե այդպես դառնա խմբային փուլը հաղթարելու գործում կունենան բայց այս խմբում պատկերը շատ ավելի հետաքրքիր է ձևավորվել հատկապես Մայնցի ու Վերդերի միջև որտեղ կարծում եմ ամենայն դեպս ըստ ինձ այդպիսի խոչընդոտի առաջ թիմերը չեն կանգնի
Հիմա կար խաղի կանոնների խախտում։ Եվ ստանդարտ եմ իրացնելու հիմա Լեոնը Սեյթրակյանն է գնդակի մոտ։ Կամրցավարի Սուլիչը Սեյթրակյան պտտեցեց գնդակը, բայց հեռացած այն Եգորյանի մոտ է հայտնվել հարված ու այո Լեոնը խփում է մեկ գնդակ, Լեոնը կրճատում է հաշվի տարբերությունը, Եգորյանի հարվածը լավ ու դիպուկ ստացվեց, 3-1 է դառնում հանդիպան հաշիվը։ Ռուդիկ Եգորյան 3-1 այո Լեոնը իր առջև դրված կարևոր խնդիրներից առաջնայինը կատարեց, երկրորդ խաղակեսի մեկ տարկում կրճատեց հաշվի տարբերությունը, ինչը հիմա էլ ավելի է ոգևորելու բնականաբար թիմին, խփել մեկ գնդակ 3-ը բաց թողնելուց հետո իհարկե շատ ավելի կգոհացնի թիմին ու թիմը կարծում եմ անկասկած իհարկե դրանում երկու կարծիք լինել չի կարող, շարժվելու է առաջ ու փորձելու է հաջողության հասնել այս մոտակա րոպեների ընթացքում եւս մեկ անգամ կրճատելով հաշվի տարբերությունը ու արդեն հասնելով նվազագույնի Կիրակոսյանն է հիմա գնդակով չկար խաղի կանոնների խախտում նրա դեմ պայքարում Սեյթրակյան պահեց գնդակ այս իրավիճակում Սեյթրակյանը շատ լավն էր փոխանցումը բայց Աբրահամյանը չէր սպասում այդ փոխանցման այդ իսկ պատճառով կարծում եմ չարձագանքեց գնդակին այո եթե հիմա Աբրահամյանը մտածել նույնիսկ որ գնդակը կարող է հասնել իրեն, ապա լավ ավելի լավ կգործեր։ Ջուլակյանը հետ փոխանցում է կատարում դարպասապայի ուղղությամբ ու դեպի աջ փոխանցում տեսանք այստեղ կար, այո, խաղի կանոնների խախտում կար։ Եվ Ջուլակյանն է երկար փոխանցում կատարում առաջ, այստեղ Ներսիսյանը առաջինը հասավ գնդակին ու արձագանքեց Եգորյան եւս մեկ հարված ու այս անգամ արդեն փակվեց Եգորյանի հարվածի ճանապարհը գնդակը եկավ Մկրտչյանի մոտ, բայց այստեղ Մկրտչյանի անցումը չի ստացվում։ Հիմա պահեց գնդակը Մայնցի ֆուտբոլիստը Մայնցի մոտ Նշան Մարկոսյան եւ այստեղ կա խաղի կանոնների խախտում անկասկած, այո Մարկոսյանի դեմ պայքարում արագ խաղարկում է Մայնցը գնդակը Մարկոսյան լավ է մտածված ամեն ինչ ու եթե հասնել այս իրավիճակում գնդակը Կիրակոսյանին, ապա Մայնցի հարձակվողը պատրաստ էր եզրափակելու այդ փոխանցմանը, հիմա էլ որոշեց Կիրակոսյանը չդիպչել գնդակին ու թույլ տալ որպեսզի այն փոխանցումից հետո առանցին դիպչելու հայտնվի ցանցում, բայց այս դեպքում դարպասապահը լավ գործեց, հիմա կտեսնենք եզրային նետում Լեոնի կատարմամբ, բայց այս ընթացքում փոփոխություն Լեոնի կազմում, Եգորյանը լքում է խաղադաշտ ու Աբրահամյանն է նրա փոխարեն վերադառնում խաղադաշտ, կամրցավարի Սուլիչը խաղարկված է եզրային նետումը, լավ անցում ենք տեսնում, լավ փոխանցում Սեյթրակյանին, տեսնենք Սեյթրակյան, բայց Ներսիսյանը լավ աշխատեց թիկունքից խլեց գնդակը ու հիմա շարժվում է առաջ, Սնջոյանն է ընդունել գնդակը դեպի աջ շատ լավ նկատեց Մարկոսյանին, տեսնենք իր որոշում է կայացնելու Մարկոսյանը, բայց հեռու թողեց գնդակը այստեղ իրենից ու հետո վաստակեց ամեն դեպքում եզրային նետման հնարավորություն այս իրավիճակում իր թիմի համար, այո Եզրային նետումն իրականացված է, բայց այստեղ ոչինչ չտվեց այն Մայնցին ու Աբրահամյանը շարժվում է առաջ, 3-3-ի դիմաց Լեոնը նետվում է առաջ, Աբրահամյան, դեպի Սեյթրակյանն ենք փոխանցում տեսնում, դեպի ավելի ձախ Աբրահամյանը ուղարկվեց գնդակը, բայց բրավո Ներսիսյանին, շատ լավ սահանքում կատարեց ու կարողացավ փակել փոխանցման ճանապարհը, հերվից հիմա էլ փոխանցում տեսնենք Հակոբյանի կատարման, բայց ուժեղ էր այն Ներսիսյանն երկար փոխանցում առաջ, այստեղ Մարկոսյանը իջեցեց գնդակը, հետո թողեց այն Մկրտչյանին Լավ խաղարկում էր Մկրտչյան, վտանգավոր է Մկրտչյան աչից կա Մարկոսյանը, այդպես էլ վարվեցին Մայնցի ֆուտբոլիստները, հետո պատ խաղարկումից հետո Մկրտչյանի հարվածը չստացվեց, կարող էր նորից Մայնցը 3 գնդակի առավելություն վերականգնել, բայց չէ ստացվեց այս իրավիճակում Մկրտչյանի կատարած հարված ու հաշիվը մնաց անփոփոխ Հիմա փոփոխություն է տեղի ունենում Լեոնի կազմում, որից հետո արդեն կվերսկսվի հանդիպումը կրկնակի փոփոխություն է տեղի ունենում
ու տեսնենք արդեն փոխարինման դուրս եկած ֆուտբոլիստները ինչ կփորձեն անել թիմի կազմում Սեթրակյանն է ընդունում գնդակը լավ թողեց այստեղ Լիոնի ֆուտբոլիստը գնդակը դեպի Սեթրակյանը վտանգավոր է Աբրահամյանը հեռու թողեց ու չհասցրեց այստեղ ընդունել գնդակը հարված կլինի Մայնցի դարպասից Ներսիսյան երկար փոխանցում առաջ այստեղ Մարկոսյանը լավ թողեց գնդակը Լավներ փոխանցումը դեպի Հայկ Մկրչյան, բայց նորից փոխանցումը չի անցում Մկրչյանի նախորդ դրվագում հարվածը ստացվեց հիմա փոխանցում կատարելը եթե երկու դրվագում էլ անցներ փոխանցումները, ապա մի դեպքում կարող էր Մկրչյանը դառնալ գոլի հեղինակ մյուս դեպքում գոլային փոխանցման, բայց երկու դեպքում էլ ստացվեց Մայնցի 8 համարի մոտ Մարկոսյան դեպի Այս փոխանցում այստեղ կհաստի Գևորգյանի իհարկե գնդակին հետ փոխանցում Ներսիսյանի ուղղությամբ ռիսկի են դիմում հիմա Մայնցի ֆուտբոլիստները, բայց ամեն ինչ կարողացան կարգին ավարտել այս իրավիճակում Սարգսյան հիմա Սեթրակյանը քիչ էր մնացել խլել գնդակը արդեն Կարապետ Կիրակոսյան լավ էր նկատել Կիրակոսյանը Մարկոսյանին, բայց նրա կատարած փոխանցումը չանցավ պաշտպանների արանքից հիմա էլ Սեթրակյանն է շարժվում առաջ վտանգավոր է Սեթրակյան փոխանցում հարված ենք տեսնում ու շեղությամբ է ստացվում հիմա էլ Աբրահամյանի կատարած հարվածը Այո դիտում ենք հանդիպում որտեղ դեռ հաղթողի հարցը իհարկե պարզ չէ եթե եւս մեկ գնդակ արագորեն խփի Լիոնը ու կրճատի հաշվի տարբերությունը ապա Էլ ավելի հետաքրքիր վերջնամաս կունենանք հիմա էլ Մարկոսյանը անհատական վարպետությունը գործի դրեց ու փորձեց գրավել դարպասը, բայց շեղությամբ ստացվեց Մարկոսյանի հարվածը։ Իսկ հա եթե Մայնցը նորից կարողանա 3 գնդակի առավելությունը վերականգնել խաղադաշտում, ապա ժամանակի առումով արդեն իսկ կարծում եմ Լիոնը չի հասնի ոչինչ անել։ Ստնջոյանն է գնդակով, եկեք շտապենք դեպի նշան Մարկոսյանը փոխանցում, հիմա վտանգավոր է Մարկոսյան կա փոխանցում ու այստեղ նորից չեն հասկանում Մայնցի ֆուտբոլիստները միմյանց այս իրավիճակում։ Կարող է այս դրվագում նույնիսկ Մարկոսյանը տալ գրոյի եզրափակումը, բայց որոշեց իհարկե փոխանցում կատարել ու խաղընկերոջը թույլ տալ գոլի հեղինակ դառնալուն Աբրահամյանը այստեղ լավ տարավ գնդակ ու ասավ, բայց Ներսիսյանը լավ աշխատեց թիկունքից Հիմա էլ փոխանցում ենք տեսնում դեպի Կարապետ Կիրակոսյանը ու այստեղ չի սուլում մրցավարը չկար արդյոք խաղի կանոնների խախտում ոչ ամենայն դեպս չսուլեց մրցավարը Լյուդվիգ Ադամյանն ընդունեց գնդակը կատարեց փոխանցում բայց Ներսիսյանը հեռացնում է գնդակը երկու դեպքում էլ նույնպես հասցրեց հեռացնել Ադամյան Սեթրակյան վտանգավոր է Սեթրակյան սա փոխանցում էր բայց նորից հեռացված է գնդակը Ադամյանի հարվածել չի ստացվում հիմա Մարկոսյանի մոտ է հայտնվել գնդակը փակվեց փոխանցման ճանապարհը բայց կար արդեն ձեռքով խաղ այս իրավիճակում Ուստանդարտ է նշանակում հիմա մրցավարը Կարելի է խաղարկել արդեն կամ մրցավարի սուլիչը Կարապետ Կիրակոսյանն է գնդակի մոտ փոփոխություն այս ընթացքում տեղի ունեցավ Խաղադաշտում երկար փոխանցում Մարկոսյանը նույնիսկ հարված կատարեց այստեղ, բայց իհարկե բարդ էր Մարկոսյանի դիրքը ու հարվածը շեղությամբ ընթացավ Ադամյան հետ փոխանցում է կատարում Ադամյանը դեպի Ջուլակյանը ու այստեղ չկարողացավ Լիոնը դուրս գալ պաշտպանությունից նշան Մարկոսյան այստեղ էլ անկյունային հարվածի հնարավորությունը վաստակում Մարկոսյանը Մայնցի համար Ինքն էլ խաղարկում է գնդակը Սնջոյանի հետ ու եւս մեկ անկյունային կտեսնենք Շատ լավ փոխանցում տեսանք այստեղ հարված ենք նույնիսկ տեսնում բայց Սեթրակյանն է հիմա էլ կանգնում գնդակի ճանապարհին Պերիխանյան հետ փոխանցում դեպի Ներսիսյանը երկրորդ տեմպով գրոյի կանցնի հիմա Մայնցը եւս մեկ երկար փոխանցում առաջ անցավ գնդակը այստեղ Ադամյանից ու հասավ այն Սնջոյանի մոտ Պերիխանյան հետ փոխանցում է կատարում Պերիխանյան ու արդեն ավելի դեպի ետ Ներսիսյանն է ընդունել գնդակը
Անցումը ստացվեց Մայնցի ֆուտբոլիստի մոտ, այստեղ կար խաղի կանոնների խախտում, բայց մնաց գնդակով Մայնցը գեղեցիկ էր իսկ Պերիխանյանի փոխանցումը մի փոքր ուժեղ ստացվեց ու գնդակը լքեց դաշտի սահմանները, հարված կլինի հիմա Լիոնի դարպասից Կա մրցավարի սուրիչը, արդեն վերսկսվում է հանդիպումը Սեթրակյան դեպի աչեղարկում գնդակ Ադամյանին Ադամյանն էլ փոխանցում կատարեց, բայց այստեղ Սնջոյանը խլում կատարեց նշան Մարկոսյան հարված ու 4-1 է դառնում հանդիպման հաշիվը Մարկոսյանը եւս մեկ անգամ աչքի է ընկնում խաղադաշտում ու կրկին Մայնց ունի 3 գնդակի առավելություն Նշան Մարկոսյան 4-1 այո Մարկոսյանը դարձավ դուբլի հեղինակ այս խաղում ու հիմա արդեն իհարկե եկեք դեռ կրկնում եմ չշտապենք բայց 3 գնդակ չեմ կարծում որ Լիոնը կհասնի ետ բերել քանի որ հանդիպան ավարտին մնում է 10 րոպե խաղաժամանակ իհարկե դեռ կա այդքան ժամանակ կարող է ժամանակի տեսանկյունից այնպես չէ որ անհնարին է Լիոնի 3 գնդակ հեղինակելը բայց դեռ վտանգավոր պահեր այս րոպեներին չի ստեղծել Լիոնը իհարկե այսպիսի դրվագներով կարծում եմ չի հասնի Մարկոսյան ու հիմա կարող է արդեն վերջակետը դնել այս հանդիպման Մարկոսյանը հաղթանակ պարգևելով այս գոլով Մայնցին բայց դարպասածողը եկավ օգնության Սնջոյանն հիմա էլ գնդակով երկար փոխանցում դեպի առաջ բայց Կիրակոսյանի մոտ չստացվեց այստեղ գնդակը ընդունել է ու դարպասապահը երկար փոխանցում է կատարում առաջ այն հատեց դաշտի միջին հատված ու բաժին հասավ սկզբում Մայնցի ֆուտբոլիստերին հետո էլ Եգորյանը խլեց ու կատարեց փոխանցում բայց ուժեղ էր Եգորյանի կատարած այս փոխանցումը Սնջոյան լավ խաղարկում Գյուրեղյանի հետ տեղի ունեցավ Գյուրեղյանն է գնդակով թողնում է գնդակը Պերիխանյանին վտանգավոր է Պերիխանյան սա ավելի շուտ փոխանցում է դեպի Մարկոսյանը քանց հարված հիմա էլ Սեթրակյանն է հաջող իջեցնում գնդակը շտապեց հիմա մի փոքր փոխանցում կատարել իսկ կարծում եմ Եգորյան դեպի Ադամյանը փոխանցում հասավ գնդակին Լյուդվիգ Ադամյանը Աչ եզրով անցում կարողացավ կատարել նույնիսկ Ադամյանը բայց արդեն հեռու թողեց գնդակ ու այն լքեց Դաշտի սահմանները հարված Համբարձումյանի պաշտպանած դարպասից իհարկե արագ գնդակը խաղի մեջ մտցրեց Համբարձումյանը բայց եթե որպես այդպեսին դիտենք պետք չէ շտապել Մայնցի տեսանկյունից Ջուլակյանն արագորեն խաղարկում գնդակը Սեթրակյանն էլ փորձեց գնդակով շրջվել բայց չստացվեց Ադամյանը վերականգնեց գնդակի հիմա Լիոնի համար փոխանցում կատարելով Սեթրակյանին դեպի Եգորյանը վտանգավոր է Եգորյան բայց Մարկոսյանը հասցնում է նահանջել ու փակել այստեղ էլ գնդակի ճանապարհը այո իսկապես շատ հետաքրքիր րոպեներ են ընթանում խաղադաշտում Ուրարտու մարզադաշտում ու կրկնում եմ եւս մեկ անգամ առանձյունը տեղում որը խանգարում է իհարկե ֆուտբոլիստերին այս րոպեներին ավելի լավ հանդես գալ Հիմա երակի փոփոխությունը տեղի ունենում Մայնցի կազմում ու արդեն տեսնենք փոխարինման դուրս եկած ֆուտբոլիստերին ինչ կփորձեն անել Ներսիսյան երկար փոխանցում առաջ այստեղ գնդակը բաժին է հասնում Պերիխանյանին Պերիխանյան բայց փակվեց այստեղ փոխանցման ճանապարհը Ադամյանն էլ փորձեց հեռացնել որքան հնարավոր է հեռու գնդակը այստեղ բաժին հասավ Եգորյանին անցումը ստացվեց Եգորյանի փոխանցում ու անկյունային արված ամեն դեպքում վաստակեց այստեղ Եգորյանը միայնակ էր այս իրավիճակում Բայց տեսնենք այս անկյունայինի խաղարկումը ինչ կտա հիմա Լիոնին Ակոբյանն է գնդակի մոտ
Ցածրից փոխանցում Ադամյանին դեպի Հակոբյանը ու այստեղ սխալվում են Լիոնի ֆուտբոլիստները հարված կլինի Արտակ Համբարձումյանի պաշտպանած դարպասից Հիմա նորից փոփոխություն տեղի ունեցավ արդեն Լիոնի կազմում այս անգամ ու կա մրցավարի Սուրիչը Ներսիսյանն է պատրաստում գնդակը խաղի մեջ մտցնելուն ուղարկեց իրենից ավելի ձախ Գեգամ Սարգսյանն է ընդունել գնդակը ու հիմա շարժվում է առաջ ձախ եզրով Սարգսյան կա փոխանցում Հակոբյանը կանգնեց գնդակի ճանապարհին դարպասաբաննել բայց գնդակը այս իրավիճակում դաշտի սահմաններում ու Ես հիմա կնետի Մայնցը Պերիխանյանն է կատարում եզրային նետում բայց ուժեղ ստացվեց Պերիխանյանի փոխանցում ու հարված կլինի Լիոնի դարպասից այո հիմա արդեն կարող ենք փաստել որ իսկապես ժամանակի առումով Լիոնը ոչինչ չի կարող փոխել Այս խաղում կարող է կրճատել հաշվի տարբերությունը, բայց արդեն 3 գնդակ հեղինակել այլ ժանրից կլինի Եգորյան հարված արադարձ ու անկյունային հիմա կտեսնենք Այո, եթե Լիոնը իհարկե 3 գնդակ հեղինակել չկարողանա փաստացի եւս մեկ բարդություն կկրի ու արդեն էլ ավելի ետ կմնա պայքարից հիմա էլ փոխանցում ենք տեսնում ու ոչ ոք չի արձագանքում այս գնդակին հարված կլինի կրկին Մայնցի դարպասից եթե այդպես է ապա Մայնցը մրցաշարային աղյուսակում հավասարվում է Վերդերին ունենում են վաստակած 14-ական միավորներ հիմա Պերիխանյանն է անցել գրոյի վտանգավոր գրոյը Պերիխանյան միայնակ անցավ բավական մեծ տարածություն փոխանցում փակվեց փոխանցումը ներողություն Պերիխանյանի մոտ է կրկին գնդակը հիմա փոխանցում ենք տեսնում ու այստեղ արդեն դանդաղեց Մայնցի գրոհը խլում կատարեցին Լիոնի ֆուտբոլիստները Սեթրակյանն է շարժվում առաջ Պերիխանյանը հասցնում է այստեղ նահանջել ու ետ փոխանցում կատարել նույնիսկ Ներսիսյանի ուղղությամբ կրկին դեպի Պերիխանյանը խաղարկում են հիմա Պերիխանյանն ու խաղանկերները գնդակը Սեթրակյանի ճնշումը կա Պերիխանյանի թիկունքից եւ դեպի ետ ավելի ուղարկեց Ներսիսյանն է հիմա գնդակով շարժվում առաջ բավական տարածություն հաղթահարեց բայց Այստեղ փոխանցում ուժեղ ստացվեց ու եզից պետք է նետի Լիոնը Եգորյան Դեպի ձախ ուղարկեց գնդակը այստեղ կրկին գնդակի կորուստ կրկին Պերիխանյանն է խլում կատարել ու շարժվում առաջ բայց այստեղ էլ Պերիխանյանին թույլ չտվեցին այդքան էշտությամբ շրջանցել իրենց Աբրահամյան հաստրեց ուղարկել գնդակի Եգորյանին գուցե հիմա որևէ բան ստացվի Լիոնի մոտ Եգորյան հարվածի փորձ ու փակվեց գնդակի ճանապարհը Հակոբյանն է հիմա այլ աչ եզրում Դեպի կենտրոն փոխանցում եւս մեկ հարված ու բրավո Համբարձումյանին Գերազանց սեյվ դարպասապայից այս իրավիճակում այո հիմա եթե իրոք ստացվում էր Լիոնի մոտ ապա այդ չնչին հույսերը արտանում են բայց արդեն Գնդակը չհայտնվեց դարպասում հիմա այլ անկյունայինի խաղարկում Հակոբյանի հարվածը բարձր է ստացվում ու այո եկեք իսկապես փաստենք որ այսօր Մայնցը կլքի խաղադաշտը վաստակած 3 միավորով քանի որ հանդիպան ավարտին մնացել է արդեն 4 րոպե խաղաժամանակ իսկ Մայնցը այս առավելությունին ձեռքից բաց չի թողնի հիմա էլ հարված կլինի արդեն Մայնցի դարպասից Համբարձումյան երկար փոխանցում առաջ Սարգսյանը իջեցնում է գնդակը թողնելով Մկրտչյանին ու շարժվում է առաջ Գրոհ են անցել Մայնցի ֆուտբոլիստները շատ լավ փոխանցում է դեպի այստեղ Գյուրեգյանը բայց գնդակը նրան բաժին չասավ Սեթրակյանն է հիմա էլ ընդունել գնդակը ու շարժվում է առաջ անցումը ստացվեց Սեթրակյանի մոտ Սեթրակյան փոխանցում Հակոբյան հարված գոլ 4-2 ամեն դեպքում մեկ գնդակ Լիոնը ետ է բերում Այո Հայկ Հակոբյանը կրճատեց հաշվի տարբերությունը, բայց ամեն ինչ իր վրա վերցրեց ու միայնակ կարողացավ այս իրավիճակում բարձր մակարդակով կատարել Լիոնի 10 համարը Վաղինակ Սեթրակյանը անցումն ու փոխանցումը գեղեցիկ ստացվեցին
ու նոր միայն դրանից հետո Հակոբյանը գրավեց դարպասը գոլն արձանագրված է երկու գնդակ է հիմա ոչ ոքի արդյունքից Լիոնին բաժանում, բայց հանդիպան ավարտին 3 րոպե է մնացել փաստացի եթե նայենք ապա պետք է ամեն գրոհը փորձի գոլով ավարտել Լիոնը որպեսզի ոչ ոքի արդյունքի կարողանա հասնել այս խաղում իսկ դա իհարկե հեշտ չէ Պերիխանյան գեղեցիկ էր Պերիխանյան հիմա կար փոխանցում բայց արդեն ընկավ Պերիխանյանը հազիվ հասցրեց փոխանցում կատարելու հիմա Լիոնը նորից նետվում է առաջ բայց այստեղ Ներսիսյանը իհարկե ամուր կանգնած է իր ոտքերի վրա ու հեռացեց գնդակային հայտնվեց Աբրահամյանի մոտ իսկ Գյուրեգյանը հաջող խլում կատարեց շարժվում է առաջ կա փոխանցում Պերիխանյանի ուղղությամբ հարված կա նույնիսկ Պերիխանյանի կողմից բայց շեղությամբ է ընթանում գնդակը Հակոբյան թողնում է գնդակը խաղանկերոջը Հակոբյանը հայո Լիոնի երկրորդ գոլը նա հեղինակեց ու Լիոնը իհարկե ուներ պահեր կարող էր եւս մեկը օգտագործած լինել ու հիմա եթե մեկ գնդակ Լիոնին բաժաներ ոչ ոքի արդյունքից հիմա այլ տրամադրվածությամբ իհարկե խաղային Լիոնի ֆուտբոլիստները Սեթրակյան գուցե ստացվի հարված ու հիմա դարպասածողն է օգնության գալիս Մայնցին հիմա եթե Սեթրակյանի հարվածը հայտնվեր դարպասում ապա այդ ոսկե ու որոշիչ գրոյի հնարավորությունը կարծում եմ Լիոնը կստանար բայց այստեղ դարպասապայի առաջին օգնականը եկավ օգնության այստեղ Արտակ Ամբարձումյանին դարպասածողը ու այս իրավիճակում դարպասը մնաց անառիկ Ներսիսյան երկար փոխանցում առաջ այստեղ է չհասավ գնդակը Սարգսյանին Վաղինակ Սեթրակյանի մոտ է գնդակը դեպի Եգորյանը փոխանցում ձախ ավելի ուղարկեց Եգորյանն էլ գնդակը վտանգավոր գրոհ է Եգորյանը հերվից է պետք փորձել եթե չկան տարբերակներ փոխանցում ու այստեղ փակվեց Եգորյանի փոխանցման ճանապարհը հեռացված է գնդակը բայց այն նորից Լիոնի մոտ է Հակոբյան հերվից հարվածա ու Ամբարձումյանը առանց խնդիրների գիրեց գնդակին ու վերցրեց այն ու չի շտապում բնականաբար հիմա երկար փոխանցում է կատարում առաջ անցավ գնդակը այստեղ Գյուրեգյանի մոտ է գրավել է պետք դարպասը Գյուրեգյան այդպես էլ անում է 5-2 դարձնում այս հանդիպման հաշիվ իսկ դարպասապահ Համբարձումյանը գոլային փոխանցման հեղինակ դարձավ այս իրավիճակում 5-2 այո Եվս մեկ գոլ տեսանք այս խաղում ու նորից Մայնցի ֆուտբոլիստները աչքի ընկան խաղադաշտում վերջին գրոհը կարծում եմ հանդիպան հիմա իրականացնի Լիոնը կա փոխանցում ու գնդակը այստեղ հայտնվում է Համբարձումյանի ձեռքերի մեջ թույլ է տալիս ոչ մրցավարը համենայն դեպս եւս մեկ գրոյի է հնարավորություն է տալիս Մայնցին Մկրտչյան ուղարկեց գնդակը Պերիխանյանին ով հարված է կատարում ու եւս մեկ գոլ խփում 6-2 հիմա Մայնցը արդեն վերջի րոպեներին էլ ավելի շքեղ հանդես եկավ ու հանդիպումը հենց այսքանով էլ ավարտվում է այո 6-2 հաշվով ավարտվեց Մայնցը վաստակեց հերթական 3 միավորը մեզ մոտ կարճ դադար որից հետո իսկապես հետաքրքիր հանդիպում ենք դիտելու Սիթիի ու Յուվենտուսի միջև